Շատ հետաքրքիր ամրոսով, եթե վերցնենք զուտ պատմական տեսանկյունից 1123 թվականին առաջին անգամ ամրոցը հիշատակվում է եւ ըստ էության կապված է Դավիթ անհողունի հետ։ Դա Քյուրիկյան թագավորության Տաշիկ ձորագետի կառավարիչների գագաթների ճյուղից էր եւ 1983 թվականին այս տեսքով վերականգնել են։ Բայց պրոֆեսիոնալներն են։ Հա, այո, Հրաչիկ Կասպարյանն է, ճարտարապետ։ Շատ հայտնի չի, պետք է մի քիչ բան անենք, ակտիվ պատմենք։ Բայց ինքը իսկապես տուրիստների գալի տեղը է, շատ։ Իհարկե, տուրիստները ման են գալիս, Այն եկեղեցին է քեվի։ Այո, վերթը կա, եկեղեցին կա, իսկ եկեղեցու պատմությունը։ Եկեղեցին է 16-17-րդ դարի, բայց հետարքի ուրիշ բան կա, որ էլի վերակառուցված է Սուրբ Նշան։ Սուրբ Նշան վերակառուցված է։ Մոտիկ շարած մոտիկ շարած Բայց ժողովուրդն ասում է, ալինջախալ։ Շատ տեղը, շատ լավ տեղ է։ Բայց հրաշալի տեղ է, էլի վրան խփելու, բան անելու։